Kristallin, Hamovjur, Patmakanakh Pyurits. Ah, tesel em et tghai inchvor haytarutune. Nakh asetsik inchvor bzhishk. Nakh es et tghain koshkanam, miat inkhe haskana inkhe ov ar hasarak, inkhe bzhishk a, khakhtan gortsich a, te inchvor himmarutyunner dus tvogh ugaki inchvor yerevoyt, vor menk haskanank iran vorpes inch ditarkenk. Իրականում անկեղծ եմ ասում, չգիտեմ իրան ինչ ասեմ։ Չեմ ուզում կորեկտության սահմանագից անցնեմ իրան մասին խոսալով, բայց փորձել Բերձորի ու Աղավնոյի հանձնումը լավ քողի տակ, անգամ կապ չունի, թե իր համար այդ լավ քողը որն է, անգամ կապ չունի, թե ում է անդրադարձել ինքը, ում անունն է տեղ տվել, միայն այն փաստը, որ Բերձորի Աղավնոյի հանձնումը ինչ որ ձև տվյալ անձը փորձում է դրական քողի ներքո ներկայացնել, դա արդեն խոսում է եւ իր մարդկային որակների մասին, եւ իր որպես հայ որակների մասին։ Էլ չեմ անդրադառնում, թե ոնց կարա տենց մարդ ու տենց հայը ինչ որ բժիշկ լինել ու մարդկանց բուժել։ Ինչ ասեմ իրան, Աստված իրան ասել արդեն։